Եթերում տեսլականն է, բարև ձեզ։ Այսօր բացառիկ բացահայտումներով ինձ հյուրընկալվել է Extrasense Սոսե Բաբայանը։ Մնացեք մեզ հետ, նա ասելիքով է եկել։ Թուրքիան տապալվելու է, դա ես զգում եմ։ Թուրքիայում միջև երկրաշարժ լինելը, տեսանք, որ երկնակամարում, չգիտեմ, ինչպիսի լուսավորում, կապույտ գույնի լուսավորում, ամեն դեպքում Թուրքիայի երկրաշարժը պատահական չէր։ Կատարվածը արեստացին է։ Ու այդ ձեռագիրը դեռ շարունակվելու է։ Թուրքերն էլ գիտեն, էլի, որ սա սարքած գործը բացահայտվի անպայման, 3 ամսից կբացահայտի։ Էրդողանը տեսնում է եւ տարապում է։ Էրդողանը դեռ կտարապի, արժանի պատիժը պիտի Էրդողանը ստանա, նա չպիտի մեռնի, նա մեռած է։ Ինչպիսի վտանգ է այսօր եւ մոտ ժամանակները սպառնում Թուրքիային։ Թուրքիայում էլի տեղի ունենալու երկրաշարժներ, Էրդողանից մեզ վատ ազդեցություն է գալիս, եթե մեզ են ուզում ցեղասպանել վերջին հայը պահելով, բումերանգը իրան է գնում։ Եվ Արցախն է մեր լինելու, եւ ամբողջ Հայաստանն է միանալու ենք, ինչպես եղել ենք ծովից ծով Հայաստան։ Բարև ձեզ, Տիկին Բաբայան։ Բարև ձեզ։ Այսօր խոսելու ենք կարևոր թեմայից, այն ինչ կատարվեց Արամեցյան Հայաստանում։ Հզոր երկրաշարժ, որը ցնցեց ամբողջ Թուրքիան։ Ինչ էր այս երկրաշարժը, իրական աղետ էր, արհեստացին էր, ինչ էր։ Ուրեմն այս վերջին ժամանակները արհեստացին երկրաշարժներ կատարվում է, ու այդ ձեռագիրը դեռ շարունակվելու է։ Ես եթե տոկոսային հարաբերությամբ ասեմ, ուրեմն Թուրքիայի մեր Արեմցյան Հայաստանի այս երկրաշարժը նույնիսկ չգիտեմ ինձ թողներող լինեն, արեստացին ինչ-որ բան էլ կա, որովհետև մենք ապրում ենք միջուկային այնպիսի գերհզոր ժամանակահատվածում, որ երկրի կեղևը կարծես թե բողոքում է գիտնականներից, որ բոլա էլի, բոլա հերիքա, իմ երկագնդի կեղևի վրա անընդհատ փորձարկումներ անեք, դա տանում է վատ նախապայմանների, դա տանում է երկրաշարժ, ոնց որ իրանց համար գյուտ եք տալիս, որ խոշոր տերությունները կարողանեն կործանիչ ավերեն, ով որ ուժեղը կարողանա մյուս երկրին հախիցը գա, կներես այս արտահայտությանս համար, եւ որ անընդհատ տեղի է ունենում հասարակ թեկուս ծովի ընդերքում, ջերմամիջուկային հրետանի են բաց թողում, կարող է մի ամբողջ այդ հատվածը, օվկիանոսի ջրերը միանգամից ափանի, տվյալ քաղաքները ավերի։ Մարդիկ մտածեն, որ ծովի ընդերքում երկրաշարժ է կատարվել, բայց կատարվածը արեստացին է։ Երկրաշարժի տեսակներ կան, բնական եւ անբնական, տեխնացին երկրաշարժներ, բնական երկրաշարժները տեղի է ունենում, կարծես թե ժողովուրդն էլ է սովոր այդ տատանումներին, այդ ձայնային ալիքներին, երբեմն կարծես թե հողի տակ ինչ որ տրակտոր է գնում, այդպիսի տեսակին իրանք շատ ծանոթ են, ովքեր մեր սերունդը շատ երկրաշարժներ է տեսել, որ բնութագրում է այս երկրաշարժները, կամ Թուրքիայում միջև երկրաշարժ լինելը, տեսանք, որ երկնակամարում, չգիտեմ, ինչպիսի լուսավորում, կապույտ գույնի լուսավորում, եւ դրանից հետեւություն սկսվեց երկրաշարժը։ Նույնիսկ տեղեր են եղել, որ չգիտեմ, ինչ որ ազգեր տեղյակ են եղել եւ բնակարաններից նախորդ դուրս են եկել։ Եթե համեմատություններ եմ անցկացնում, ինչ որ տեղեկություն եղել է, բայց երկրագունդը կատաղած է մեր, ոչ թե Թուրքիայի։ Մենք, ես երբևէ չեմ ուրախացել, որ Թուրքիայում այսպիսի աղետ կատարվեց, որովհետև մենք էլ ենք սեսմի գոտում գտնվում, մենք էլ վտանգի ազդանշանների տակ ենք, կարող է հաջորդի մեր հետ, այդ Աստված մի արած է, հաջորդի մեր հետ կատարվի։ Թշնամու աղետով չպետք է երբեք մենք ուրախանանք, բայց որ ասում եմ,
mi hoki in zangaharets ases duk hasel ek Erdogan-u mahanalu a ba inch'i ch'mahatsav yefor ink'e mek'e mekin vat khoska asum u vat arar khanum asma yes kho maho chem uzum yes uzumem du tarapes tesnes achkeret bats amen inch tesnes veradastirakves u հրաժարվես այդ քո վատ գաղափարներից ու լավ տրամադրված դրական էներգետիկայով մարդկանց հոգիները լցնես։ Դա հենց հիմա մի հոգու մահն է կարևոր, թե այս աղետի հիմա մի խոսքով Էրդողանը տեսնում է եւ տարապում է։ Էրդողանը դեռ կտարապի, դեռ կտարապի եւ իրոք եմ ասում, եւ կտարապի այդ մի քանի հունվարի 31-ին որ դուք հիանալի պոետ եք, Արեք ջան, ես անկեղ սրտով եմ ասում, երբ որ դուք գրի եք հառնում, չգիտես ի վերուս այդ բառապաշարը մի ուրիշ կանալով գալիս է հատուկ քո համար, այդ ձեռագիրը ես երբևէ չեմ կարող ձեռք բերեմ, իմ հետ առօրյական կյանքն է անընդհատ գալիս, դուք պոետ եք, իսկ ես եղելությունը գրի եմ առնում, ամսի 31-ին, հունվարի 31-ին, գրի արա, որ արեքակը կատաղել է, չի ամփերում, ոչ կարելի է մարդուն լուսի, ջրի, ջերմությունից, հոր, մոր, անուշ բուրմունքից կտրել ու ասաց, ես հիմա զայրացել եմ ու իմ որոշումը անբեկանելի է, արեքակի խոսքն եմ, էլի ասում, ոնց որ արեքակը խոսում է ներքև երկրի վրա հողագնդի բոլոր մարդկանց համար, որ վերադաստիրակվեն, այսօր այս բառը ինձ համար գեղեցիկ բառը հանդիսանում, որ ինչի եք այդ փոքր, ընդհանրապես փոքր ազգերին, տկար մարդկանց օգնության ձեռք է գնում, իսկ մենք փոքր ազգեր այս պահին տկար մարդիկ ենք, մարդիկ սովի առաջ կանգնած են ու ոչ մեկը ձեռք չի մեկնում, հզոր մարդկանց մի հատ հարվածում են, որ խելքի արի, վիշտը այդպիսի բան է, նրանք էլ են այդ վիշտը տեսել, նրանք էլ են ամբողջ աշխարհը ձեզ կարեկցում են, մենք Հայաստանը իրանց կարեկցում ենք, ոնց կարելի է դուք Էրդողանը շնորհակալություն հայտնի ազերենների, թե մենք ոնց որ պատերազմի ժամանակ ենք ձեզ օգնել, դուք էլ մեզ օգնեցինք, բայց պետք էր որպես դիվանագետ այդքան տարվա պրեզիդենտ ասեմ, նախագահ ասեմ, ինչ ասեմ, ինչ որ այա, ինքը պետք էր դիվանագիտորեն ասել շնորհակալ եմ հայ ազգից, որ այսքան նեղ վիճակով ժամանակ գտավ ու ինքը երկրաշարժ չի տեսնի, ինքը երբ որ այդ արտահայտությունը չի արել ամբողջ աշխարհին, համայն աշխարհին լսելու տա, ինքը էլի տարապելու է, ես գիտեմ ինչ եք ընդհատելու, ինքը չի տարապում, ինքը չի տարապում, ուղղակի իրան ասում են ափսոս, որ դու ես այս ժողովրդի տերուտ իրականը, այս անմեղ ժողովրդն են կործանվում։ Այս երկրաշարժը ի վերջո ծնկի կբերի Էրդողանին, Էրդողանը կհասկանա, որ չար գործերի մեջ է իսկապես։ Էրդողանը կհասկանա մի անգամ էլ ցնցում լինելու, եւս մեկ անգամ էլ լինելու է ցնցում, բայց մենք որովհետեւ հաճախակի եմ զգում, որ Հայաստանի համար Էրդողանը, չգիտեմ դեռ նախապատերազմը չկա, ես զգում եի, որ Մասի Սարի ուղղությամբ ինչ որ թունելային բան կա մեր հետ, որ ինքը որոշում ունի, որ հայ ազգի հետ կործանարար ինչ որ մի երևույթ անելու, այդպիսի բան զգում եմ իրանից, դրա համար ես միշտ իր այդ շնչառությունը, իր կթանցքի հետ խոսալու ձևով միշտ ասել եմ, ոնց որ հրաբուխ լինի, այդ հրաբուխը մեր նկատմամբ եմ գրի առել, որ իրանից մեզ, այսինքն Էրդողանից մեզ վատ ազդեցություն է գալիս, սա ապտակ էր, որ ինչ ունես, չունես, մտքերս սահմանափակի ու կտեսնես, որ այդ ճակատագրին կարժանանաս, այդ բանով մի քիչ հանգստացա, որ իրա ուղեղը տեղ կհասնի, էլի է։ Երկրաշարժը փաստորեն, այսպես ասած, նախազգուշացում էր Էրդողանին։ Այո, նախազգուշացում էր Էրդողանին, որ տեսնում ես, ինչեր կարող է կատարվել, քո գործերը հալածյուղի նման չի գնում, այ որ ասես աշխարհի տերուտ իրականն է, տեսնում ես, այդ ապտակը դու էլ պիտի ստանաս,
vor zgas tăcar martu viște inci bana. Կապ չունի, երկրաշարժ ժամանակ հարուստ, բնական աղետների ժամանակ ինչ հարուստ, ինչ խոշոր տերություններ, կարող այնպես իրա Թուրքիա պետությունը այնպես ընդհատակ գնալ, որ ինքն էլ չլինի, գոյությունը չլինի, եթե մեզ են ուզում ցեղասպանել վերջին հայը պահելով, բումերանգը իրան է գնում, դա կոպիտ ասած Արիստոտելի ժամանակներում էլ դեռ Արիստոտելն է գրել, հույն փիլիսոփա, որ ասում է երկրաշարժները ոնց որ բնության աստծո աղետնա տվյալ ժողովրդին, ներեղություն են, որ ասում են աստծո տեսնեք, ոնց որ դատավորը աստված էր, աստծո տեսնում են, մենք ոչինչ, մենք փոքր մարդիկ ենք, միայն աստվածը դատավոր է, որ ում ոչ պետք է դատի, ու դատում է, բայց իհարկե երբ որ երկրագնդի կեղևին մենք անընդհատ փորձություններ ենք անում, երկագունդը ձանձրանում է, ինչ մնաց, ինչ լավագույնն ունի ընդերքում, այնքան տարօրինակ ընդերքը, բայց երկագնդի կեղևը, իրաբարակությունը երկագնդի շառավիղի հետ համեմատած շատ բարակ է, այդ հենց ընդերքը կեղևը կոչվում է լիթոսֆերա, այդ լիթոսֆերան ինչեր է տեսել ու մի քիչ էլ իրանից ներքև մի այլ ընդերքա, որ այսպես սալիկների դասավորվածություն է, այս սալիկները շարժման մի քիչ անցնում են ֆիզիկայի, կներեք, իրանք շարժում են, տեղաշարժ են կատարում, երբեմն գալիս է մեկը մյուսին խանգարում են, եւ որ կարողանում է այս մյուսը իր էներգիան ավելի հզորանա, քան այս սալիկի կարդրության էներգիան, չէ՞, այս մի սալիկը գալիս է ու կինետիկ էներգիան վերածում ջերմային էներգիայի և տեղից երկրաշարժի տեսակը վերածում ցնցումների և որոշ տեղերում էլ կարող է հրաբուխների տեսքով, որովհետև ջերմային է անցնում, էներգիան վերածում ջերմայինի։ Խնդրեմ պատասխանեք, ինչով եք բացատրում և ինչպես եք վերլուծում, որ այդ արհավիրքը, այդ ցնցող երկրաշարժը, այդ մահաբեր երկրաշարժը տեղի ունեցավ հենց պատմական Հայաստանում, Արամեցյան հողերի տարածքում, որոնք այսօր ժամանակավորապես գտնվում են Թուրքիայի տարածքում։ Միշտ, չգիտեմ, Շիրազի նման կարծես թե ես էլ մտածում եմ, որ մեր Արամեցյան Հայաստանը մենք կունենանք, մի քիչ խորտ հասկացությունը, որ Արամեցյան Հայաստան ու Թուրքիայի տարածք մի քիչ անընդունելի է, բայց ոչ որ այնտեղ տքում է հողը, անարժան է համարում իրանց, որ ինչեր էլ որ կառուցելու լինես, մեկը ես ճակ-ճակ եմ գալու, ճակվելու եմ, հողը կտոր, այն որ սալիկների գաղափարը բացատրում եմ, այդ ճողվասկները, այդ չգիտեմ ինչեր մեջից կարող է դուրս գալ, ճակ-ճկված տեղից ինչեր կարող է դուրս գալ, հողը իրական տիրոջն է ցանկանում, մասիսը ոնց որ խոսում է Թուրքիայի Արևմտյան Հայաստանի կողմից, խոսում է, ասում է, տեսնում եք, ես կանգնած եմ ձեզ ուրիշ տեսքով, բայց ես ամբողջ սրտով Հայաստանին եմ նայում, Արարատյան դաշտավայրին հիմնականում, իրոք եթե մոտիկից մենք նայում ենք, մասի սարի խորոշները, իրոք սիրտը կարծես թե մեզ հետ խոսում է, որ վաղ թե ուշ ես տեր ու տիրական եմ լինելու իմ ամբողջ հայոց աշխարհին, և Արցախն է մեր լինելու, և ամբողջ Հայաստանն է միանալու ենք, ինչպես եղել ենք ծովից ծով Հայաստան, այս իրավիճակը բացատրում է, որ ագահ մի եղիր, այն մարդիկ, որ դուք որտեղ եք եղել, որ Հայաստանը ունեցել է բավականին տարածքներ ծովից ծով Հայաստան, ես հանդուրժել եմ, չեմ թողելու դուք վերագտնվեք, վերածնվեք, ապրեք, գոյատևեք Արևմտյան Հայաստանում, Արևմտյան Հայաստանը, որ ասում եմ Արցախ ես գնում, Արցախը խոսում է, ասում է եկեք օգնության, գնում ես Արևմտյան Հայաստան, ասում է ես ձերն եմ, ինձ գուրգուրեք, ինձ համբուրեք, կարոտը առեք ու գնացեք, ձեր սերունդները վայելելու են, Էրդողանն էլ ինքը իրան որ բարձը դնում է գլխի տակ, ասում է կարող է իրոք այս բերեմ հողերը տամ իրանց ու մի գուցե աղետից վերջանանք, ու այդպես անելու է, այդպիսի ծրագիր մտցնելու է, նույնիսկ Արցախի խնդրի հետ կապված ինչ-որ Արևմտյան Հայաստանի որոշ
հողեր հատկացնելու է մեր Հայաստան աշխարհի, միացնելու է, որովհետև բնության դեմ ոչ ոք չի կարա պայքարի, բնությունը խոսում է, բնությունը սաստում է, ինչ էլ որ կառուցեք, չեմ թողելու, ով որ տերնը թողա տեր ու տիրական դառնա, իրանց պապերի, իրանց նախապապերի հողից սնվեն, գոյատևեն, պայքարեն իրանց հողի համար, բայց դուք չեք ասոցացվում, էլի, թուրքը եւ կրոնով, եւ ամեն ինչով, եւ նույնիսկ լեզուներ կա, որ իրար շատ մոտիկ է, եւ լեզուներով, դուք տարբեր եք, անջատվեք, գնացեք ձեր հողին, եւ այդ ագահության վերջը գալու է։ Որպես էքստրասենս, ինչ եք կանխատեսում նոր հզոր երկրաշարժ տեղի ունենալու է Թուրքիայում։ Թուրքիայում էլի տեղի է ունենալու երկրաշարժներ, բավականի միջև 6-6.5 բալ, որ ցնցումները մեզ համար էլի շոշափելի զգալու ենք։ Դա կլինի վերջին երկրաշարժ, ավերածություններ այդքան շատ չլինելու, բայց դա լինելու է արդեն կարգապահական, սահմանադրական դատարանի դատավորը մուրճը խփում է, որ հերիքը արդեն ես սրանով ցույց եմ տալիս, որ դուք միած ձեզ հավաքեք։ Բնությունը, Էրդողանը շատ փոքր մարդ է, որ ես բնության հզորությունը համեմատեմ Էրդողանի հետ, ես ափսոսում եմ, որ երեխաներին, ափսոսում եմ սովորական շարքային մարդկանց, որ այդ շարքային մարդիկ են տուժում, մեր հայերն են տուժում, մեր բնակվողները, ինչքան մենք հայեր ունենք, ես առաջին հերթին հենց մտածում եմ մեր հայ ապրող մարդկանց մասին, որոնք ապրում են Թուրքիայում, որոնք տուն չունեն, որոնք չգիտեմ, ամեն ինչից զրկվել են, բայց ապրում են օտար հողում, մի գուցե նրանք էլ մտածեն, որ վեր կենան ու ճամպրուկային ձևով թքեն Թուրքիայի երեսին ու հեռանան այդ երկրից ու գան Հայաստան, իրենք էլ միանան մեր բացքին և հզոր պետություն կառուցենք, ինչքան խելոքներ կան, որ մեկը մեկից արդեն դա վարակիչ կլինի, կհավաքվեն ու հզոր երկիր կդարձնենք ու կկարողանանք ամեն ինչին դիմակայել։ Միշտ հեշտը դնում եմ երկրաշարժին, այո, դա հոտ է գալիս, լավ ոնց է, էներգիայի հոտը զգում ես, որ ինչ-որ ջերմության, ձմեռ է, բայց տաք է, մի ձևով ոնց որ գարուն է, դրանք մեծ նշանակություն ունեն, որ զգում ես, երբ որ ես էներգիա ունեմ էներգետիկ դաշտով, ով ուզում է գա, ասում եմ եկեք, ես կարողանում եմ ապացուցեմ, որ ես էներգիա ունեմ, երբ որ երկրի ընդերքում կեղև հաղթահարում ու այդ ջերմային էներգիան գոյություն ունի, եղանակի փոփոխություն է լինում, տաքանում է եղանակները, դրանք էլ են վտանգավոր։ Հիմա ես զգում եմ, որ այդպիսի բան անցումային, այդպիսի էտապ զգում եմ, որ էլի երկրաշարժներ լինելու է, հետարքիրը էլի Թուրքիայում ու Սիրիայում։ Թուրք գիտնականները նոր եղած երկրաշարժից մի քանի անգամ ավելի հզոր երկրաշարժ են կանխատեսում Թուրքիայում, ու այս անգամ հատկապես ասվում է, որ Ստամբուլում ավերիչ երկրաշարժ է սպասվում, դուք ինչ եք զգում որպես էքստրասենս։ Ես Ստամբուլում զգում եմ, որ 6.5, 6.5-ից այդ նիշը ավել չեմ տեսնում, համենան դեպս 6.5-ն էլ էլի ավերածություններ ա լինում, բայց այդքան հզոր չի լինելու, որ որոշ մասերում էպիկենտրոնը հենց Ստամբուլի մեջ մոտիկ չի լինելու, բայց Ստամբուլում լինելու է 6.5, մի գուցե հեռու, ավելի հեռավոր ինչ-որ ամբերի տարածներում լինի, բայց Ստամբուլում 6.5 եմ տեսնում, լրիվ հստակ այդքան եմ տեսնում, որ լինելու է։ Ամեն դեպքում Թուրքիայի երկրաշարժը պատահական չէր։ Ես զգում եմ, որ պատահական չէր, որովհետև երկրագունդը խառնվել է իրար, սկսել են ուրեմն այդ տեսանելի զենքերից բացի ընդերքում են սկսում պատերազմներ, որ ժողովրդին անհայտ է, ժողովրդը չի պատկերացնի ինչ է կատարվում, ցանկացած երկիր մեկը մյուսի նկատմամբ եթե թշնամանքով է վերաբերվում, առանց իրականքից այնպիսի երկրաշարժ կանի, կողքից ինքն էլ օգնություն կտա, բայց ոչ ոք չի հասկանա, որ պետության կողմից է այդ երկրաշարժը։ Չեմ ասում, որ զգում եմ, որ երկրից, չեմ զգում, բայց այդ արիստացին երևույթը զգում եմ, ինչի հաճախակի իրար հետևից Պարսկաստան, հաջորդիվ Թուրքիա,
Siria, չգիտես էլի, ճիշտ է, մենք էլ ենք սեսմի գոտով, վտանգը մեր համար էլ է շատ, դրա համար մենք պետք է առողջ դատողությամբ իրանց նայենք, ոչ թե ասենք ուրախանում եք, դե գնացեք, ոչ, մենք շատ փոքր ենք վերևից բնությունից են, իրանք այդ պատիժը ստանում, եւ թեկուզ այն պետությունը, որ չի կարողանում, Թուրքիան այնքան հզոր է, ամբողջ աշխարհով տարածված են, որ երկիր գնում ես Թուրքիայի ոնց ասեմ առևտուրը իրանք են անում բոլոր երկրների առևտուրը Թուրքիայի ձեռքին է ոչ ոք սրտանց չի ուզում բայց սրտանց ուզում է երկրաշարժ կազմակերպի որովհետև սեսմի գոտում է բոլորը կհավատան Ռուսաստանը չէ՞ էլի որ ասեն ոնց երկրաշարժ կամ ինչ որ մի այլ երկիր մեր երկրում ոնց երկրաշարժ կատարվեց անհնարն է մի ուրիշ ձևով կսկսեն հետարքրվել ինչու մեր երկիրը ոչ երկրաշարժի գոտի է բայց մեր երկրում դրա համար Թուրքիայի հետ են այդ օինը խաղում ինչ է կարծում կա տեսակետ որ Թուրքիան նոր հայակորցան պլաներ մշակում եւ դրա համար էլ բնությունը իր ձեռքը աշխատացրեց եւ հարվածեց հողին որպեսզի, այսպես ասած, Թուրքիան ղեկավարող նախագահը ուշքի գա ու հասկանա, այդպես է եղել։ Այո, այդպես է, յուրաքանչյուր իր խոսքը ուղված Հայաստանի նկատմամբ, ուրիշ երկրների նկատմամբ դիվանագիտություն տեսնում ենք, որ մի քիչ է շահոքորթ է, այդ շահոքորթությունն էլ է դիվանագիտություն, որ իր գործերը առաջ գնա, բայց մեր երկրի նկատմամբ Իրա վերաբերմունքը այնքան որպես առաջին քրիստոնյա երկիր եւ ուզում է այդ միանգամից բնաջնջի վերևից Աստված իր գլխին անպայման թեգուս արեստացին անպայման երաշխավորում է պատերազմի գոյությունը բայց դե որ մյուս կողմից հարց կառաջանա մարդիկ մեղք չեն եթե շինծու է ոնց այդ մարդիկ մեղք չեն դրա համար եմ ասում մի անհատի պատճառով մի ամբողջ ժողովուրդ այս սովորական ժողովուրդն են դժվում ու երկրաշարժը որ իրան գիտեին հիմա եթե հարցում կատարվի Էրդողանի շրջապատի նախագահական կազմին բոլորը վնասված չեն, բոլորը ապահով են, նախորոք իրանք զգացել են, ներքին կարգով, ներքին օղակով, որ մի թող հանրագումարի բերեն, տեսնենք ինչ կարգի մարդիկ են վնասվել, այդ օղակից ոչ ոք վնասված չէ։ Շատ թուրքեր ասում են, որ այսպես ասած Էրդողանի փուչիկը պայթեց, որ Էրդողանը շատ հաճախ գովերքում էր իր վարած քաղաքականությունը, թե ինչպիսի բարձր մակարդակ է հասցրել տնտեսությունը, արդյունքում պարզվեց, որ հիմնականում փլուզվել են այն շենքերը, որոնք կառուցվել են 2000-ական թվականներին, ու անգամ 3 Թուրքիայի 7 նավակայանում բռնվեց եւ չթողեցին թռչել այն մարդը, ով հիմնականում կառուցել է այդ էլիտար շենքերը ու այդ կառույցների հեղինակն է եղել։ Ինչ է կարծում Թուրքիայի եւ Էրդողանի վարած այս քաղաքականությունը ի վերջո աշխարհը տեսնելու է, որ հասկանա, որ այսպես ասած կեղծ է, շինծու է։ Այո, ուղիղ 3 ամիս հետո հիմա մի քիչ տակտակ են մտածում են, երբ որ Վիշտ է կատարվում քո հետ, վշտի պահին չես հասկանում ինչ է կատարվում։ 2-3 ամիս հետո, երբ որ ուղեղըդ սառում է, ահա որ չես կարողանում համակերպես այդ մտքի հետ։ Ավելի ուրիշ տեսանկյունից է սկսում նայել, այ աշխարհը դեռ տակ, չի հասկանում, աջակցում է, որ Էրդողանին կարեկցի, արագ երկիրը կարգի բերեն, ամբողջ աշխարհը նկատի ունեմ, նույնիսկ մենք։ Մենք հայերս, մենք չունենալով օգնության ձեռք ենք մեկնել, չգիտեմ, աշխարը կդատի, աշխարը մի կողմից 3 ամսից հետո կմտածի, վեր կլուծի շատ սառը դատողության և կզարմանակ ասի, ուրեմն տեսեք, Էրդողան, դու շատ հանգիստ էիր, և քիչ առաջ, որ ես ասում էի, այդ օղակից ոչ ոք վնասված չի, հետո կիմանան, իրար մոտ կտեսնեն, որ ինչ շենքեր են վնասվել, ինչ շենքեր են պահպանվել, Հետարքիր է, շենքեր երկրաշարժից հետո վերցում են, ոնց որ կավից ինչ-որ բանից սարքած շենքեր լինի։ Այդ ճարտարապետին էլ, չգիտես, պիտի դատվի, մեր Հայաստանի համար խոսանք, այս վերջին ժամանակները կառուցում են այնպիսի բարձրահարկ, հզոր, իրար, քիպ, մոտիկ շենքեր,
Vor menk hayt gotum en gtnvum. Հատկապես Երևանում, որը Երևան համարվում է սեյսմիկ շրջան։ Սեյսմիկ շրջանն է համարվում, ոնց կարելի է այդպիսի բարձրահարկ շենքեր, ենթադրենք շենքի բակում կանգնած ենք ու զգում ենք, որ երկրաշարժը այդ բարձրահարկ շենքերից ավելի շատ կվնասվի դրսի մարդը, քան հարկերում ապրող մարդը։ Փախչելու տեղ չկա, որ մեկ րոպե էլի, այդ լինում է վարկյաններից մի տասնյակ վարկյան ու կրկնվում է մի արժամանակ հետո ալիքները ու հնարավորություն կա, որ դուրս գաս փողոց, բայց չես կարողանում, այ մեր ճարտարապետների… Ես ասում եմ դաժան մահ, մեր ճակատագիրն էլ է… Ինչեր է կատարվում, որպեսզի դրա դեմը առնենք։ Այո, այո, դրա համար կամ չգիտես ինչպիսի, սովորաբար Հայաստանում, Երևանում պետք է առաջ, շատ առաջ, չգիտեմ, 50 տարի առաջ բոլորը 5 հարկանի Կոմիտաս փողոցով որ գնում ես գեղեցիկ, ոնց որ մեղվի փեթակներ լինեն, գեղեցիկ 5 հարկանի, 6 հարկանի շենքեր էր կարմիր տուֆից, հիանում էինք, որ տեսնում էինք, որ Երևանը ապահով էր ինչպիսի երկրաշարժեր էլ որ լինի, բայց հիմա, չգիտեմ, 20 հարկից բարձրանում է, ավելի այդ էլիտար շենքեր է կոչում, էլիտար ձևով էլ մենք կմահանանք, եթե Աստված մի արած է, մի փոքր ցնցում լինի, իրանք չեն դիմանա երկրագնդերքի այդ հզորությանը, այդ, չգիտեմ, ոչ մի ուժ, թեկուզ կարողանում են ստեղծել, բայց քիչ մասշտաբով, երկրի ընդերքի այդ ցնցումը դեռ հլա ոչ մի գիտական համարժակ ձևով չի կարողացել, թեկուզ միջուկային զենքի ձևով պատասխան տա բնության… Իսկապես շատ դժվար է, որ նաև շատ ցավալի երևույթ է, ինչը այսպես փաստերը ցույց տվեցին, որ բոլոր երկրներում էլ խախտվում են այդ շենքերի անվտանգության կանոնները, այդ թուրքական այդ շենքերը, որոնք փլուզվեցին, ըստ նախագծողների ասվում էր, որ մինչև 10 բալ երկրաշարժի դեպքում այդ շենքերը կայուն կմնան։ Փաստը ցույց տվեց, որ այդքան էլ այդպես չէ, ինչը նաև կարծում եմ, որ Հայաստանի շենքերի հետ է։ Այո, մենք մեր մասին ենք մտածում, որովհետև թեկուզ իրանց հետ արեստացին ինչ-որ բաներ ստեղծեն, այդ ալիքը մեզ էլ հասնելու։ Ինչ խոսում թե Երևանում որքան շենքեր կան, այդ բարձրահարկերը ինչքան հնություն ունեն և… Ոչնչացնում են հնությունները։ Այո, այո, մի խոսքով… Մի խոսքով ցավալի է։ Այդ ցավը մեզ այցելել էր դեռևս 88 թվականին։ Այո, չենք ուզում հիշենք իսկ… Սպիտակի երկրաշարժը։ Թշնամին ինչպես արձագանքեց մեզ մեր ծանր օրերի ժամանակ, սպիտակի դաժան երկրաշարժի ժամանակ։ Եթե թարմացնենք ձեր հիշողությունը, ինչ էր կարող եք մտաբերել։ Նորից էլի մեր վրա սարքեցին։ Երկրաշարժը մեզ սարքեցին եւ թշնամին նախ մեզ գնացքների վրա, հենց ազերիների մասին եմ խոսում, շնորհավորանքներ, ինչպիսի պիտակներ էին կպցնում, ծաղրու ծանագիր… Դուք տեսել, հիշում եք դա։ Ես տեսել, ես այդ սերունդն եմ, որ տեսել եմ, հիշում եմ, ապրել եմ այդ վիշտը, ոնց կարելի է հիմա այդպիսինին, մենք տես ինչքան հարգանքով ենք մոտիկանում, որ այն փլատակի ետակից երեխաները հանում են Թուրքիայում, Եթե թարգմանում են, երեխան ասում է, ինձ ինչ ա եղել, էդ ինչ ա եղել, զարմացած, որովհետև առողջ փառոք ծիծաղալով դուրս են, ինչ հասկանում, ինչ ա կատարվել, բայց մենք այն սերունդն ենք, որ տեսել ենք, որ, չգիտեմ, լացս գալիս ա, իրոք վերհիշել ինչքան ահավոր է, գիտեն գնաց, էլ չի կրկնվի, բայց միշտ վտանգը կա, որ ինչ են մեզ պատասխանել մեր թշնամի բարեկամները, որ շնորհավորանքներ են ուղարկել ընդամենը, բայց մեզանից որևէ մեկը ռիսկ կանի, որ ինչ օգնություն ուղարկել ենք, իր վրա գրենք շնորհավորում ենք ձեր երկրաշարժը, արժանի եք… Չէ, մենք քրիստոնյա ենք, ինչ խոսում։ Մենք քրիստոնյա մարդիկ ենք, հարիր չէ մեր լեքսիկոնի մեջ այդպիսի բառապաշարը հարստանա վատ խոսքերով, մենք պետք է միշտ լավը ասենք, որ կարողանանք… Բայց երբեմն երբեմն անաչառել է լինում բնությունը, որ չգիտես… Հետաքրքիր է այն է, որ չես հասկանում, ճակատագրի հեգնանքն է, ինչն է այն տարածքներում, որտեղ այսօր հայ փրկարարները ամեն ինչ անում են, որպեսզի փրկեն թուրք երեխաներին, թուրք մայրերին, երիտասարդ կանանց, աղջիկներին, ժամանակին այդ տարածքներում թ
թուրքը սրա խոխուխ է արել հայ մանուկին։ Այո, սրա խոխուխ է արել հղի կնոջը եւ փորը պատրելով երեխային է սպանել։ Իսկ այստեղ այսօր մենք փորում ենք թուրք երեխային։ Այո, տես ինչքան լավ համեմատություն բերեցիր, որ ինչ եղել, ժամանակները կրկնվում են, իրանք չեն վախենում, որ մենք չկարողացանք ձեզ այդ վիճակի մեջ դնել, ինչ որ դուք արել եք 15 թվին, հղի կանանց փորը հանել, երեխան իր դեմը կտրտել եք, այո, ու դուք էլ հաջորդիվ արել եք մորը, հորը, ամբողջ ընտանիքին աչքների առաջ, որ ավելի մեծ ցավ տեսնեն։ Եթե համեմատություն եմ անում, ասում եմ, Էրդողանը չպիտի մահանա, պիտի այս բնության, չգիտեմ, իրան պիտի լինի, պետությունը վատ բան լինի, աղքատանա, բայց ոչ չեմ ուզում հասարակ ժողովրդի հետ կատարվի։ Պետությունը ինչ որ մեզ փլուզել են, ինչ որ արել են, իրանք գետնին հավասարվի այն շինությունները, որ ինչ որ պատմություն ունի, որ մեր դարերով եկած Արցախի եկեղեցիները, մշակույթը զրոյացրին, գերեզմանները զրոյացրին, այդ դրա արժանի պատիժը պիտի Էրդողանը ստանա, նա չպիտի մեռնի, նա մեռած է, նա ապրել է լի չի մաստունի, մեռած մարդ է նա, ավել ավա մեռնես, երբ որ մարդ ասում է, եթե մեռնեմ, բարկեմ ու վերջ կենամ, տարիքով մարդիկ, վիշտ իր այդ տառապանքը համարում է, ես ինքս ինքնասպան կլնեմ, որ իմանամ վատ տառապանքով է, մի 6 ամիս պետք է տառապեմ ու կողքի խնամակալներն էլ ավելի ծանր տանեն։ Հիմա Էրդողանը պետք է այդ հոգեբանությունը փալվի ու միգուցե այդ գերբնական ուժը ի վերուս տան, որ մարդ եղի, վերջապես մարդ եղի, վերջապես լավ շնչի։ Երբ որ մեկի մոտ նստում եմ, շնչառությունից զգում եմ, որ տվյալ մարդը ինչ պաշտոն է զբաղեցնում, շնչառությունը մեծ դերակատարում ունի։ Իր շնչառությունից քթանցքները լայնանում է այդ ագահության, օդի ագահության պահանջել ունի Էրդողանը, ագա ու կամաս-կամաց արդեն կողքիները իրանք ասեն, տեսնում ես, մենք շնացնում ենք, բնությունը մեզանից խլում է, Արևմտյան Հայաստանում մենք ինչ արեցինք, բնությունը քո վրա հակվեց, այդ նույն հատուցման շարքից է կրկնվեց, այն ինչ կատարվեց օրինակ Ադանայում այդ թվականներին, Ադանայի ողբը, հիմա այդ ողբը կատարվում է թուրքերի հետ, այո, հայկական հողերի վրա։ Սա ինչպիսի հատուցում է, ինչպիսի երկնային, աստվածային հատուցում է, սա միթե այն ժանրից է, որ այսպես ասած չի կարելի խառնվել աստծո գործերին։ Այո, վերջին խոսքը, որ ասում են աստծո գործերը անքննելի է, չպետք է խառնել աստծո գործերին, աստված գիտի որտեղ, ինչ է իրան դրսևորում, տես էլի հակասում եմ, երբ որ մենք երկրի գեղեվի նրբաթելերին այն երկրաշար սեսմի գոտում, այսպես ասեմ, մենք կպնում ենք, թե կուզ արեստացին ձևով, որովհետև գոտին ունի երկրաշար առաջանալու երևույթ, բնական էլ հետն է առաջանում, բնական երկրաշարժը, արեստական ստանում ենք, ընդերքը խախտվում է ու արթնանում է, ոնց որ խորը քնի մեջ թմբիրից մարդուն հանում ես, խելքի է գալիս, հերիքա ինչքան քնես, մի երկու անգամ գլխին զարկում եք, ինքը արդեն արթնանում է, ընդերքն էլ արթնանում, ավերածություններին չափսաման չի լինում, որովհետև այդ գոտինը իրան գիտեն ինչ են անում, գոտին բնականը առաջանում է։ Ինչպիսի վտանգ է այսօր եւ մոտ ժամանակները սպառնում Թուրքիային։ Մոտ ապագայում, ես ոնց ասեմ, մեկ ամսվա կտրվածքով ասեմ, չեմ տեսնում է ավերիչ, բայց ավերիչ ուշալնել, էլի այդ 6.5 բալը, էլի նորից տեսա, 6.5 բալանոց այդ երկրաշարժները, եթե ունեն այդպիսի շենքեր, պարզավոր կփլվեն անպայման, այդպիսի փխրուն, ոնց որ ոչ ցեմենտ է եղել մեջը, ոչ մի բան, ոչ գիպս, ոչ մի բան չկար այդ շաղախի մեջ, քարերը ոնց են պատրաստել, պատշարը արել, զարմանալի է, ոնց այդպիսի բարձրակ շենքեր, դրա համար պետք է իրանց մասին, որ խոսում եմ վտանգի մասին, առաջինը սիրտս ավելի արագ բաբախում եմ մեր Հայաստանի համար, որ այդ բարձրահարկներով երբեք չեմ ուրախացել եւ ցանկություն չունեմ, որ հանկարծ այդ բարձրահարկներում ապրեմ, որովհետեւ ապագա չունի։ Այդ
բարձրակ շենքերի վտանգը Թուրքիայից ինչքան խոսամ, առաջինը իմ կանգնաստեղից պետք է խոսամ, որ վտանգավոր, շատ վտանգավոր սեսմի գոտում գտնվելով ճարտարապետը պետք է մի քիչ իրան նայել, որ ես ինչեր եմ անում։ Թուրքիան կարող է հաղթարել այդ երկրաշարժի հետևանքները, թե այսպես ասած տապալվելու է։ Թուրքիան տապալվելու է, դա ես գում եմ, որ բնության դեմ ոչ ոք խաղ չի անում, Թուրքիայի քիթը կպավ այն նշաձողին, որը մի առժամանակ խելքի չի գալու, այսինքն բնությունը իրան 180 աստիճանով փոխում է, որ կարգի հրավիրի եւ կուզեի այս տողերը մի շարք մարդիկ ընդգծեին տարբեր լեզուներով թարգմանեին, լուրը հասնի Էրդողանին, որ ինչքան ապրելու ես, գոնե արդեն ապրի մարդավարի ու մահացին որպես մարդ, քո մեղքերի թողությունը որոշ պետություններ հաշվի կառնեն, որ արհավիրքից հետո վերջապես Էրդողանը ուզում է մարդ դառնալ։ Դա հնարավոր է։ Այո, հնարավոր է։ Տեսնում եք դա։ Մեկ ցնցումից հետո ինքը նորից այն որ կարծում եմ շատ լավատեսեք։ Լավատես եմ։ Այո։ Շնորհակալություն, բայց չգիտեմ, մեր Հայաստանի անդադ տեսնում եք, որ գալիս եմ Հայաստանով եմ անցում կատարում, կանգառս Հայաստանն է եւ Արևմտյան Հայաստանն էլ է մերը։ Բայց այդ չի թողում, որ թուրքը այդը գոյատևի, նայել է մերը, մեր հողի անունից էլ եմ խոսում մի սերունդ, որին պապերը ապրել են այնտեղ։ Երբ լսեցիք երկրաշարժի մասին, առաջինը ինչ անցավ ձեր մտքով, թե ինչ արհավիրք է տեղի ունեցել Թուրքիայում։ Ես մտածեցի, առաջին միտքը եկավ, ասացի, որ Պարսկաստանի նման սարքած գործ է, անպայման ասում, չէ, երկրակեղևին որ կպնում են, ընդերքը արդեն սկսում է արթնանալ, դա սարքած գործ պլյուս բնական, բնականը շարժվել է, բնականն էլ ա եղել, որովհետև մենք մեր ձեռքով, իրանք իրաց ձեռքով, իրանց մատը տարան, իրանց աչքը հանեցին, թուրքերն էլ գիտեն էլի, որ սա սարքած գործ է, թուրք են հզոր գիտնականները, հիմա դնում չափագրումներ են անում, ինչու՞ չեն բացահայտում։ Կբացահայտվի, չեմ ասում կբացահայտվի անպայման, երեք ամսից կբացահայտվի, որ ինչ որ արտաքին ազդակ ա եղել, որ հրահրելա բնականը անբնականը խառնվել են իրար։ Շնորհակալություն Տիկին Սոսե, որ ժամանակ հատկացրեցիք եւ հյուրընկալվեցիք։ Ես էլ եմ շնորհակալ։ Տեսլականի տաղավարում զրուցում էի Էքստրասենս Սոսե Բաբայանի հետ։ Շնորհակալություն ուշադրության համար, բաժանորդագրվեք մեր ալիքին, խաղաղություն Հայաստան ու Արցախ աշխարհին։